Dios Marca, y ven con Raja de Yat, y el Pedro Anuncial, y un Yanza, Dacas, que es Nosa, y Mam Gotiro, Gotiro, Yana, Mero, Mero, y si Cristo sigue, tú se llevó el Messi. Der Bogon Ya, Der Bogon Ya, Der Bogon Ya, Der Asvat Mer, Hayra Menasu, Yevam Pavasvat, Zorucun Şnore, Kuaş Zaranerun, Alexi, Dikrani, Sebastiani, Kevorki, Montei, Yev, Ali, Vorbesi, Aister Nadutyan, Aister Pokrere, Tabibnere, Baştoğun Stananayi, Ձերն կներեք պատվերը վրա աղոտքով, հավատքի զորությամբ, առողջություն բարգելելու համար Աստծո նագարության մարդկանց մարմիններում և հոգիներում։ Այս պահում, սիրելի փոքրիկներ, ընդունեցեք այս գիրքը, որ կկոչվի Մաշտոց, և ձեզ վրանանում դան, որ ձեր ձեռքը կնեք Իվան դերու վրա և բոլոր անոնց, որոնք կգան վգրդություն ստանալու և խողության հարավորելու համար, Հայրը, որդին և Սուրբ Օգին, այժմ և ինչ և ամենաբարձրանս ամենից, ամեն։ Աչե Սուրբ Աստված, ամենագարով Սարը, որ դատեց Արայրը Սուրյոց, Մոնթեի Արի, Սեբաստյանի, Գևորգի, Տիգրանի, Ալեքսի, Սերնատության բսարունդը շոտ աստիտյանի շնորս, արի ուրդաները շաս, եր իր հոգնույ սոգով ուգնագարութի համբն, աստուտոհոր դյարն մերով, Իսուսի Քրիստոսի, կեցուս է որ մեսի։ Դեր բողորմ յա, դեր բողորմ յա, դեր բողորմ յա, դեր ասված այրամենագան, եվ ասված ամենագան, որ կումիածին որդին և մեր դեր և պրգիչ Իսուս Քրիստոս աշխար ու հարգեցիր, և ուղարգեցիր նաև ու աշագերպներ աշխարի դյանքի մեջ, զանում լույս անվանելով աշխարի, և խնդրեցիր ու որդու, որպեսի հարավորվի Իսուս Քաչի վրա, և անով գողեն գայլագով արյան պրգություն դերիր մարդկանց կյանքի մեջ, և այժմ օգնեք է ուզարաները, Ալեքս, Դիքան, Սեբաստյան, Կևոր, Մոնթե և Արի, ճանգամության ենց պաշտոնի մեջ, Եր Աստված լուսավոր է անոնց հոգիները, որպես Իսուս հոգին ճարակայտի անոնց մեջ, և հավատքով սպասավոր է Սուրբ եկեղեցուն շնորհքով մեր Տիրոջ և Կրճին Իսուսի Քրիստոսին, որում գվայրեն հարկ իշխանություն և պատի, այժմ և միշ և ալիքյանս ադիտենից ամեն, ընգալ զաշտանակ լաբդերիս և ունիք իշխանություն լուծանել ըսճահս, ըսգանդերս Իսուրբ եկեղեցիս։ Արեք այս հաժագամանը, որ մեջ կրեցվի Սուրբ Պագարակի խորհրդի քինին։ Օրհնություն և հարգով և օրհնություն և հույն սրբով, այժմ և միշտ և ամենաբարձրանս ամենից ամեն, Սուրբ Քաչի
edenler, tugaj skemin vra gdesne vet pokritner, voron arjani dartsan mer sut yegeretsvo hayrelu gome hastadvats tbrutyan garevor bashtonin yev astijanin. Ես ուզեմ նա ներգրավել մեր նոր ծերնատրված տվիրները Սեբաստիան, ողքին Դիքրանը, ողքին Ալեքսը, իմ ողքին Արի, Մոնտեն և Քևորդը։ Եվ ծեր ներգրավության անհամն ևս իմ խոսքը ուզեմ ձեզի ուղել, սիրելի նոր ծերնատրված տվիրները Սեբաստիան, Դիքրան, Ալեքս, Արի, Մոնտե և Քևոր։ Ես ձեզ նման փոքրիկ պատանի էի, երբ տվիր ծերնատրվեցա, շատ տարիներ առաջ։ Եվ իմ հայրը և մայրը, մեր ծնողները, հատկապես մեծ մայրը, իմ քայլերը առաջնորդեցին եկեղեցի, ինձ սորվեցուցին ահոթել, ինձ սորվեցուցին ծառայել եկեղեցուն, սիրել եկեղեցին, և երբ կահանան հովիվը տեսավ, որ ամեն հիրալի եկեղեցի կհաճախելի, որպես կնահատություն, որպես հաճալերան իմ եկեղեցի երկալուն և հաճախելուն, ստացա նաև իմ առաջին աստիճանը, թբրուտյան աստիճանը, հովիվին և կահանային միջնորդությամբ։ Այսօր դուք եք, սիրելի փոքրիկներ, թբիրներ, Սեբաստիան, Դիքրան, Ալեքս, Արի, Մոնտե և Քևոր, դեր Հովսեփի կընտրանքով ծերնատություն կստանաք։ Եվ աղոթքները մասնավոր երբով ես բարձ քարերով գարտացի, որ դուք լսել, որ չորս կարևոր պաշտոններ ձեզի կդրվին եկեղեցվո մեջ։ Մեկը թրնավանությունն է, մյուսը աղոթ կարդալն է հիվանդներու վրա, մյուսը Աստծո խոսքը տարածելու պարտականությունն է, և չորրորդը եկեղեցվո շահերը, մոմերը վարելու պարտականությունն է։ Մարդիկ կդարձեն, որ դու փոքր ընկալով և այս աստիճանը փոքր աստիճանը ընկալով շատ կարևոր չէ, ես քեզ ուզեմ ասել, որ ամենաբարձր աստիճանին հասնելու համար փոքր աստիճաններ են բերել, փոքր աստիճանների մեջ պետք է մենք սորվենք Աստծուն ծառայել, Աստծո հանդեպ մեր հավատարմությունը ցույց տալ, սիրել Աստված ամբողջ հոգիով։ Եվ իմ մաղթանքն է, որ դու թեև փոքր տարիքով Աստծո օրհնության ներքո ձեր ծնողներու փոքատարության դեր Հովսեփի առաջնորդության գամաց-գամաց սորմի կատարել ձեզի վստահված պարտականությունները, և դիտեսնեք, թե ինչպես ձեր քարի գործերում և ձեր քարի ծառայության մեջ օրանին ծառայելով, մոմ բռնելով, ավելի ուշ դարձալով առաքելական թուղթերը, ավետարանը, Աստծո խոսքը, հիվանդներու վրա քաջորեն առանց վախլալու, առանց ամուսնալու ձեր կրեք և աղոթեցեք, մոմերը վարելով, մաքրությունը վարելով եկեղեցվո կյանքի մեջ, պիտի տեսնեք, որ Աստծո անունը ձեր քարի գործերով պիտի փառավորվի։ Ուրեմն ես ձեզ կշնորհավորեմ և կմաղթեմ, որ հարաբերությամբ ամեն իրագի փորձեք եկեղեցիքալ և ձեր աղոթքով լուսավորել այս շուտ եկեղեցվո խորանը և ուրախություն բարգևել նաև մեր ժողովրդին հոգևոր մխիտարություն։ Մենք ուրախ ենք, ներկաները նա ուրախ են, կշնորհավոր ենք մեր ձապարություններով մեր հոգևորը։
Եվ դուք սիրելի բարեբաշ հավատացյալներ, դուք այն աղոթեք, որ մեր այս փոքրիկները իրապես հաստատ մնան իրենց հավատքի կյանքի մեջ, իրենց ծառայության կյանքի մեջ և աղոթքով լուսավորեն իրենց հոգիները և զարդարեն իրենց սիրտը Սուրբ Հոգու շնորհներով, այժմ և միշտ և անընդյալս, ամեն։ Այժմ կատարեք Իսուս արգավածած ծերնակության արարողությունը։ Մենք ուրախ ենք, որ այսօր Իսուս արգավածության պաշտոնի արժանի դիտարնան երկու պատանիներ Երին և Ալենը, որոնց մենք արդեն 5 տարիներ էին վեր դժանշնան, հետևած են իրենց ծառայության որպես թբիր և ուրախ են, որ բացառիկ կարգապահությամբ, կանոնավորությամբ իրենց ծառայությունը շարունակելով այս սուրբ եկեղեցու մեջ, գրգին դեր հայրի միշտորդությամբ այսօր արժանի դառնան Իսուս արգավածության կարևոր պաշտոնին։ Մենք քիչ հետո նաև մեր շնորհավորությունները իրենց կտիկ ուղեին և իրենց կմիանա նաև Իսուս արգավածությունը ստանալու Մարտին Զաքարյանը, որուն մասնավոր երկու առանցինը մի ներկայացնենք սարգավակական ծերնության ավարտին։ Հորդություն և պարդ որ և որդվոյ և ուկույն սրպո, աժմ և ինչ և ագիտյանս ավիմենից։ Ալելույա, ալելույա, ուրախ եր ես ուչ ասեից իսի դում դյարդ եմ ուծում է, ասյարմա եմ ոտ վերանդում սկոյ եմ սալել։ Եվազում պանդում սխրատվոր և անասեք կանաչեց Hallelujah, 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 Hallelujah,